ճակատագիր է սպասվում, արդյոք այս գործընթացը հիմա կարելի ասել տորպեդա հարված է, եթե հաշվի առնենք նախ Ադրբեջանի հռետորաբանությունը, պահանջները նորանոր եւ նաեւ մեղադրանքները, որ իբր հրադադարը խախտում է Հայաստանը։ Արդյոք փակուղի ենք նորից կանգնել։ Չեմ կարծում, որ փակուղի է, եւ չեմ կարծում, որ ձեր գնահատականները ճիշտ են։ Երևի թե մի փոքր անսպասելի էր ադրբեջանական կողմի համար մեր կողմից առաջարկը ստորագրելու եւ այդ տրամաբանության մեջ առաջ շարժվելու, երևի դրա հետ է պայմանավորված, բայց կարծում եմ, որ այդ կրակոցները, որոնք որ դուք մատնանշում եք, որ իրանց մամուլում տեղ գտած կար, դրանք առանձին հետաքննության առիթ են եւ կարող են առանձին հետաքննության առիթ հանդիսանալ երկկողմ, եւ այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում, որպեսզի թե այս հրապարակումների հետ կապված, թե հետագայում հնարավոր հրապարակումների հետ կապված որևիցե մեխանիզմ լինի, որ հնարավոր լինի շատ իրեն հնարավոր լինի նման բաներից խուսափել, բայց չէ, չեմ համարում, որ չկա։ Բաքվի համար, որ Հայաստանը ինչ։ Տեսեք, ես նույնիսկ այդ տպավորությունը ունեմ անցյալի հետ կապված, հա, որ եղել է հայկական մարտավարությունը, նենց ա եղել, որ ադրբեջանական կողմի մոտ նույնիսկ տպավորություն ա եղել, որ իրենք կարող են ի սկզբանե ինչ-որ բանի համաձայնվեն, իմանալով, որ հայերը մեկը չեն համաձայնվելու։ Նույնիսկ իրանց համար ոչ օգտակար, որոնց հետ իրանք համաձայն չեն, բայց իրանք իմանալով, որ մեկը հայկական կողմը չի համաձայնվելու, միջազգային այլ կառույցների, մասնակիցների մոտ այդ տպավորությունը անելու համար տենց մարտը գործելաոճ է։ Դա իմ անձնական տպավորությունն ա եղել, եւ նպատակը այս պայմանագրի քննարկման մեջ եղել է ինչ-որ արդյունքի հասնելու, այլ ոչ թե խոսակցությունը հավերժ շարունակելու, եւ ենթադրում եմ, որ այդ երկար այս կողմ, այն կողմ տանելը այտենց տպավորություն է թողել, եւ հետագայում այդ արձագանքը, միակողմանի հայտարարությունը, որ արդեն համաձայնեցված է պայմանագիրը, իմ մոտ այդ տպավորությունը։ Պարոն Սիմոնյան, ընդդիմությունն ասում է, որ սա միակողմանի զիջումների մասին է, կապիտուլյացիոն փաստաթուղթ է, ո՞նց կմեկնաբանեք սա։ Դե բայց ընդդիմությունը երկու բան կա ասելու։ Առաջին հերթին ընդդիմությունը այդ տեքստը տեսել է, որ տենց բան է ասում։ Երկրորդ հերթին ոնց կարող է միակողմանի լինի, եթե բոլոր դրույթները վերաբերում է երկու կողմին։ Դրա տրամաբանությունը թող իրանցից որից է մեկը բացատրի, մենք էլ քննարկենք, հասկանանք, թե ինչն է դրա միակողմանի զիջում։ Եթե գրած է երկուսի համար, չգիտեմ, դա աբսուրդ է ու անլուրջ է։ Այդ բոլոր մարդիկ, ովքեր նման հայտարարություններ են անում, թող գան իմ դեմը կանգնեն կամ ամբիոնից ելույթ ունենան, փորձեն այդ իրենց ասածը որևիցե ձևով։ Ասում են, որ տեքստը չեն տեսել, բայց գիտեն գործող իշխանության։ Չեմ լսում։ Իրենք ասում են, տեքստը դեռ չի հրապարակվել, բայց ծանոթ են գործող իշխանության, այսպես ասած, ձեռագրին, իսկ դա կապիտուլյացիաների մասին է։ Պատիվ ունեմ դաշնակից եմ հայտարարել մեր այդ մասին։ Դե առաջի ամենահայտնի կապիտուլյացիան պատիվ ունեմի այդ Սերժ Սարգսյանի կապիտուլյացիան էր 2018 թվականին հայ ժողովրդի առաջ։ Երկրորդը 2018 թվականին, այո։ Երկրորդը ուզում եմ ասել, որ երբ որ դու ասում ես, որ տրամաբանությունը հենա, որ իրանք հայտնի է ոճը եւ դրանով ես հիմնավորում առանց տեքստի հետ ծանոթանալու, դա անլուրջ տպավորություն է տանում, դա քաղաքական գործչին վայել գործելաոճ չի։ Բազմիցս հայտարարվել է, որ բոլոր կետերը վերաբերում են երկու կողմերին։ Եթե օրինակ այնտեղ գրված է, որ հայկական կողմը պետք է կապիտուլացվի, դա նշանակում է, որ ադրբեջանական կողմը նույնպես պետք է կապիտուլացվի։ Ասենք, մարդ ինչքան կարելի է նույն անիմաստ խոսակցությունը կրկնել։ Ինչ վերաբերում է վարչապետը ձեր հարցին պատասխանեց իր հարցազրույցի ժամանակ, որ այդ փաստաթուղթը ունի երկու տեր եւ միակողմանի որևիցե բան անելը ճիշտ չի։ Բայց ինչու Ադրբեջանը միշտ միակողմանի անում, ախր ինչ ենք մենք խաղի կանոնները միայն հայկական կողմը պահպանում։ Դուք տեսել եք որևէ դեպքում Ադրբեջանը խաղի կանոն պահպանում։ Այո, տեսել եմ որևէ դեպքում, երբ որ մենք քննարկում ենք եւ օրինակ հաստատում ենք երկու երկրների մեջ սահմանազատման եւ սահմանագծման փաստաթուղթը եւ մեր ընդդիմությունը նաեւ դուք ինձ տեղ հարց եք տալի, ասում եք չի պահպանելու, չի ստորագրելու, դրանից մի ժամ հետո ստորագրում եք։ Բա օրինակ։ Օրինակ է, թե օրինակ չի։ Դե բա ինչի եք հիմա բացարձակ ինչ որ ձևով բաներ ասում։ Հետո երկրորդը ձեզ ուրիշ բան ասեմ։ Հիմա եթե դիմացինը պայմանականորեն, եթե վատ բան է անում, այդ նշանակում է մենք էլ վատ։ Մենք մեր վարկը ունենք, մենք մեր դիրքը ունենք։ Դուք տեսեք, ինչքան լրատվամիջոց կա Հայաստանի Հանրապետությունում, ինչքան ազատ է լրատվամիջոցները։ Հիմա ինչ որ երկրներում դա ազատ չէ։ Օրինակ Ադրբեջանում ըստ Եվրամիության չափանիշների խոսքի ազատությունը այդ աստիճանի չի։ Հիմա մենք էլ ասենք սկսենք իրանց հետ հավասարել։ Մենք մեր երկիրը ունենք։ Հայաստանին ինչ է բերել։ Լավ, Ադրբեջանը վարկանիշը ցածր է Հայաստանի համեմատ, բայց Հայաստանը այդ վարկանիշի շնորհիվ ինչ է շահում ընդհանրապես միջազգային հանրության տեսանկյունից։ Տեսեք, անվտանգություն է շահում։ Այն բանը, որ եվրոդիտորդները գալիս են եւ սահմանին անցկացնում են հսկողություն, այն բանը, որ միջազգային զեկույցներ ենք ունենում, այն բանը, որ Հայաստանի Հանրապետությանը օգնություն է տրամադրվում, այն բանը, որ Հայաստանի Հանրապետության հետ համագործակցություն է տեղի ունենում, բայց այդ ամեն ինչը դրա հաշվին է տեղի ունենում։ Կարող է մեր դուդուկից Իրանի եւ մեր սիրուն հայի աչերի համար է այդ ամեն ինչը տեղի ունենում։ Հետո էլ բողոքում եք, ասում եք, մեր վրա հարձակվեցին, աշխարհը ձեն չհանեց։ Բայց սխալ ենք մեզ պահել ինչ որ հարցերում, պատմության ընթացքում, կոնկրետ դեպք չեմ մատնանշում, հիմա ճիշտ ենք մեզ պահում եվրոպական ընտանիքի մարդու իրավունքների արժեքների, խոսքի ազատության արժեքների տրամաբանության մեջ ենք պահում։ Դրանից էլ եք բողոքում։ Ի՞նչն է դրանից բողոքելու պատճառն ու առիթը, ուզում եմ հասկանամ։ Բողոքելու պատճառ չկա։ Բա ի՞նչն է։ Ասում ենք, որ եթե Ադրբեջանը ինչ որ խախտումներ անում է, ասենք, բանակցային գործընթացում, ինչու է Հայաստանը սրբորեն պահում բոլոր կանոնները։ Նախ եւ առաջ, եկեք տենց վստահ չլինենք, որ բոլորի ընկալմամբ հայկական կողմը իրեն սրբորեն է պահում, որովհետեւ նույն ադրբեջանական կողմը հակառակ կարծիքն ունի եւ բողոքում է եւ նեղսրտում է հայկական կողմի պահվածքի, հայկական քաղաքական գործիչների հայտարարությունների եւ այլ եւ այլ եւ այլ տարբեր բաների համար։ Այդ ձեր հայկական այդ մենք մեր մոլորակի մեջ ապրելու սովորություն ունենք, այդ ձեր պատկերացումն է, որը որ դուք փորձում եք հիմա ներկայացնել։ Տենց չի։ Երկրորդը, ինչի ես պետքա ձեր կոնկրետ բերած դեպքում վատ օրինակի հետ համեմատվեմ, այլ ոչ թե լավ օրինակի հետ համեմատվեմ։ Հիմա ասենք ուրիշ երկիր էլ հարձակվել է մի ուրիշ երկրի վրա, եկեք դրա հետ էլ համեմատվենք։ Չի կարելի այդ տրամաբանությամբ շարժվել, սխալ բան եք ասում, կներեք, բայց սխալ բան եք ասում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։